Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, բարև երկիր, բարև ազգ։ Մուսա ունեմ խոսելու այս թեմայի մասին, որը վերջին շաբաթներին շատ եմ մտորել, այսօր երևի թե արժի արտահայտվել։ Եվ սկսենք մեր թեման նրանից, որ վերջերս մեր Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից հաճախ լսած կլինեք, ընդդիմությանն ուղղված են խոսքը, որ պետության համը բերաններդ կմնա, սպառնալիքի ձևով։ Իհարկե, այս խոսքը վարչապետը հնչեցրել է նաև այսօրվա արդեն դեռ լեգիտիմ վարչապետը, որտեվ հեսա նոր վարչապետ երբ որ կարգվի, դա արդեն կլինի ոչ լեգիտիմ։ Այսօրվա դեռ լեգիտիմ վարչապետը կամ արդեն ոչ լեգիտիմ, հաշվի առնելով թե ինչպիսի ընտրություններ է կազմակերպել, Սամվել Կարապետյանի հասցեին էր ասել. «Պետության համը բերաններդ կմնա», եւ ԿՊԱ-ականները կրկնում էին այս խոսքը, թե պետության համը բերաններդ կմնա։ Վերջերս էլի այս խոսքը կրկնեցին։ Եվ սա հələ եկեք մտորենք, որ որպես սպառնալիք է հնչում։ Այնինչ պիտի, որ իրականում պետության համը քաղցր լինի։ Եթե պետության համը քաղցր չի, մարդիկ ինչի պիտի համախմբվեն, կազմակերպվեն պետականորեն։ Ինչի պիտի մարդիկ պետության առաջ պարտավորություններ ստանձնեն։ Ինչի պետության հանդեպ մարդիկ պիտի պարտքի զգացում ունենան, եթե պետության համը քաղցր չի։ Օլիմպիական չեմպիոնը, ասենք Արթուր Ալեքսանյանը, որը կարա տասնապատիկ եւ, չգիտեմ, բազմապատիկ ավելի մեծ եկամուտներ, բարիքներ ստանա, եթե ինքը, օրինակ, Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշի տակ կպնի։ Կան չէ շատ հարուստ պետություններ, ովքեր սպորտսմեններին միլիոնավոր, տասնյակ միլիոնավոր, 100 միլիոնավոր դոլարներ են վճարում եւ այդ երկրներում, էլի գնամ Միացյալ Նահանգներ կամ, չգիտեմ, Գերմանիա կամ մյուսը, կան ֆիրմաներ սպորտային համազգեստի կամ սպորտային գույքի ֆիրմաներ, որոնք էլի տասնյակ միլիոնավոր դոլարներ կվճարեն մենակ որպեսզի այդ սպորտսմենը իրանց բրենդը լինի։ Ես այս օրինակը շատ եմ բերել, բայց մեր օրերում ամենա այսպես հռչակավոր եւ ամենից շատ մրցանակներ բերած սպորտսմենը երևի թե Արթուր Ալեքսանյանն է։ Եվ եթե պետության համը քաղցր չի, մեր պետության համը քաղցր չի, Արթուր Ալեքսանյանը ինչի պիտի, օրինակ, Հայաստանի դրոշի տակ կպնի եւ ոչ Միացյալ Նահանգների, եթե երկրորդ տարբերակը բազմապատիկ ավելի շահեկան է։ Եվ սա վերաբերում նաև մյուս սպորտսմեններին։ Սպորտսմենների վրա շատ հեշտ է հասկանալ, բայց նույնը կարելի է ասել գիտնականների մասին։ Ինչի պիտի գիտնականները աշխատեն Հայաստանի պես սուղ պայմաններով եւ գիտության այսպիսի անմխիթար վիճակում գտնվող միջավայրում, ինչպիսին Հայաստանում է, եւ ոչ թե թողնեն գնան հարուստ երկրներ։ Եվ ի՞նչն է պատճառը, որ այդ մարդիկ այնուամենայնիվ շարունակելու են մնալ Հայաստանում։ Նույնը կարելի է բժիշկների մասին ասել, նույնը կարելի է IT ոլորտի ինժեներների մասին ասել, շատերի մասին կարելի է այսպես ասել։ Եվ միակ պատճառը, մեծ պատճառը, այն հիմնական պատճառը, որով այս մարդիկ մնում են Հայաստանի Հանրապետությունում եւ ուզում են մարտնչել Հայաստանի դրոշի տակ, ուզում են ծառայել Հայաստանի Հանրապետության ժողովրդին, հայ ազգին, էդ էն ա, որ պետության համը քաղցր է։ Եվ երբ որ մենք ինչ որ մեկին ասում ենք պետության համը բերանդ կմնա սպառնալիքով, դա նշանակում է պետության համը դառն է, չէ՞։ Այսինքն դա վատ պետություն է։ Եթե պետության համը պիտի ասոցիացվի դառնության հետ, սպառնալիքի հետ, ապա դա վատ պետություն է։ Միևնույն ժամանակ իշխանությունը, մենք հաճախ նույնացնում ենք պետությունն ու իշխանությունը, նույն որպես հոմանիշներ ընկալելով, այնինչ իշխանությունը դա մեկ ինստիտուտ է կամ մի քանի ինստիտուտ է պետության կառավարման, իսկ պետությունը դա տարածքն է իր ժողովրդով, համակարգված իրավակարգով որոշակի եւ կառավարման համակարգով։ Այսինքն պետությունը այս ամբողջն է։ Երբեք չի կարելի, թեև ես ինքս հաճախ իշխանություն բառի փոխարեն օգտագործում եմ որպես հոմանիշ պետություն, բայց չի կարելի սա նույնացնել, որտեղ իշխանության համը այլ նա պիտի դառը լինի։ Լավ պետության իշխանության համը պիտի դառը լինի, ու միայն բացառիկ զոհողության պատրաստ անձինք կարող են գնալ իշխանության, վերցնել իշխանություն ու ծառայել երկրի համար բարձրագույն արժեքներին, բարձրագույն արժեքներին, որոնք ավելի բարձր են, քան իշխանությունը, քան իրանց եղած մանդատը։ Այդպիսի արժեքներից է, օրինակ, իրավունքի գերակայությունը, արդարությունը, արդարադատությունը, համընդհանուր կամ հանրային բարիքը, այդպիսի արժեքներ կան, որոնք ավելի բարձր են, քան այն մանդատը, որ ստանում է իշխանավորը։ Եւ ահա այս արժեքներին ծառայելու համար բավականին զրկանքներ պետք է կրի մարդը, իշխանավորը, որտեղից էլ գալիս ենք այն մտքին, որ իշխանությունը դառն է, ու մարդը պիտի դիմանա այդ դառնությանը, դիմանա այդ դառնությանը, ինքն իրեն զրկելով մեծ հանրային բարիք գործի։ Բայց մեզ մոտ հակառակն է։ Այո, պետության համը դառն է, ու պետության համը բերաններդ կմնա, ասում են, իսկ իշխանությունը քաղցր է, եւ ամեն գնով, թե գործող այսօրվա իշխանությունները, թե նախկինում եղած իշխանությունները, ամեն գնով փորձել են պահեն այդ իշխանությունը, ամեն գնով, որովհետեւ իշխանության համը քաղցր է, այնինչ հակառակը պիտի լիներ։ Եվ այստեղից, ես այս խոսքս որպես նախաբան ընդունելով, ուզում եմ անցնել հաջորդ մի շատ կարևոր դրվագի, դա օգտակար գործողության գործակիցը, որ ունի պետությունը։ Գիտեք չէ՞ ինչ է օգտակար գործողության գործակից։ Դա այն թիվն է, որը կարելի է տոկոսով արտահայտել, դա այն թիվն է, որը ցույց է տալի, թե ինչքան ջանք, ինչքան էներգիա ծախսելու արդյունքում ինչքան աշխատանք ենք ստանում, ինչքան արդյունք ենք ստանում։ Ես մոտավոր մի քանի օրինակներ բերեմ օգտակար գործողության գործակցի համար։ Օրինակ, մարդկությունը ստեղծել է, ինժեներական միտքը ստեղծել է շոգեմեքենա, շոգեքարշ, երբ որ ածուխով, գոլորշու ազդեցությամբ շարժիչը գործի է դրել շոգեքարշ, ասենք, գնացքները, նավերը կամ ինչ որ մեծ հաստոցներ, եւ շոգեքարշի օգտակար գործողության գործակիցը գիտեք ինչքան է, 3%։ Հաշվարկներով մինչև 30-33% տեսական թղթի վրա ինժեներները, ֆիզիկները հաշվել են, բայց իրական կյանքում, պրակտիկայում 3%-ը չի գերազանցել շոգեքարշի օգտակար գործողության գործակիցը։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ վառված ածուխի էներգիայի միայն 3%-ն է դարձել աշխատանք։ Միայն 3%-ն է դարձել, ասենք, գնացքի շարժում, պտույտ։ Այն մնացած 97%-ը այդ վառված ածուխի էներգիայի ուղղակի ջերմության ձևով տարածվել է, այսպես, ցրվել, կորել է։ Նույն կերպ բենզինային մեքենան շատ ավելի բարձր իհարկե օգտակար գործողության գործակից ունի, բայց ինչքան գիտեմ, այնուամենայնիվ ցրվող էներգիան չեմ պատրաստվել նախօրոք այս թեմայի համար, որտեղ այս մանրամասները էական չեն։ Բենզինային շարժիչը, ներքին այրման շարժիչը ավելի բարձր ՕԳԳ ունի, բայց էլի էներգիայի ձևով ցրված, ջերմության ձևով ցրված էներգիան, այդ այրվող բենզինի էներգիայի շատ ավելի մեծ մասն է կազմում, քան օգտակար աշխատանքը։ Էլեկտրական շարժիչների համար արդեն հաշիվները մի փոքր այլ են, էլեկտրական շարժիչների ՕԳԳ-ն շատ բարձր է, 80-90%, թեև սա վերապահումով պետք է ասել, բայց հիմա ֆիզիկայի մեջ չեմ ուզում մտնել։ Շատ ավելի բարձր է, այսինքն ծախսված էներգիայի շատ ավելի մեծ մասը դառնում է աշխատանք, պտույտ, եւ մի փոքր մասը ցրվում է ջերմության ձևով։ Այսինքն, այստեղից գալիս ենք պետությունը որպես համակարգ։ Նայեք, 3 միլիոն մարդ հավաքվել, կազմակերպվել ենք որպես պետություն։ Հիմա մեր աշխատանքի քանի տոկոսն է դառնում արդյունք, դառնում արժեք, դառնում զարգացում։ Այսինքն տակը ինչ է մնում մեր այս չարչարանքի։ Ինչքան կազմակերպված է համայնքը գործում, այնքան արդյունքում մեծ, մնացորդում մեծ է արդյունքը։ Ինչքան անկազմակերպ է, ցաք ու ցրիվ է, անհամաձայնեցված է, պառակտված է, ինչքան կոռուպցիան շատ է, ինչքան ծանոթ բարեկամներով են պաշտոնի նշանակում, ինչքան մարդկանց տաղանդը չի դրսևորվում, ինչքան մարդկանց տաղանդը անտեսվում է, ինչքան տաղանդավոր եւ աշխատել ցանկացող մարդկանց խանգարում ես, ինչքան անպետքներին առաջի պլան ես բերում, ինչքան արտադրող մարդուն, բիզնես անող մարդուն խանգարում ես, ինչքան նրա ապրանքը թողում ես, որ փչանա, չես թողում, որ ինքը զարգանա, որովհետև ինչ-ինչ պլաններ ունես աշխարհքաղաքական։ Այնքան ցածր է օգտակար գործողության գործակիցը։ Եվ կորում է մարդկանց ջանքը, համագործակցությունը, մի ազգի պատկանելը, նույն երկրի քաղաքացի լինելը կորում է։ Վերջին շրջանում մենք մի խայտառակ բանի ականատես եղանք, երբ որ Սփյուռքում ապրող կամ երկքաղաքացի հանդիսացող, մի խոսքով վերջին 2 տարում մի տարի Հայաստանում չգտնվող մարդկանց ընտրելու իրավունքից զրկեցին, այնինչ այդ մարդիկ իրենց աշխատանքով էներգիայի աղբյուր են, իրենց աշխատանքով նրանք պիտի որ երկիրը էլ ավելի հզորացնեին, իրենց ներդրումներով, իրենց մասնակցությամբ։ Ասենք ինչքան պիտի հիմար լինի մի ժողովուրդ, որ իր երկրում ինքը ապրի 3 միլիոն, իր երկրից դուրս 7 միլիոն, ու փոխանակ այն 7 միլիոնի կարողությունն ու էներգիան բերի եւ այս 3 միլիոնի կազմակերպած պետությունը հզորացնի, զարգացնի, մի բան էլ հակառակը, վախացնի, հուշ տանի, այն դրսի 7 միլիոնին ասի դուք գնացեք, դուք ստեղի հետ գործ չունեք, դուք ընդհանրապես հերիք ա որ հայ եք մնացեք, արագ արդեն կամաց-կամաց ամեն մեկդ որ երկրում ապրում ա, թող այդ երկրի ինքնությունը ազգային որդեգրի, որովհետև հայրենիքը պետություն ա, իսկ պետությունը հայրենիք, սենց ինչ որ ախմախ լոզունգներով, իսկ նույն ժամանակ մենք ունենք հարևան երկիր, որը ունի օրինակ նավթ, մի րոպե, հա, մի րոպե։ Հազար ներողություն, հարևան երկիրը ունի նավթ, այսինքն ինքը կարա շատ ցածր օգտակար գործողության գործակիցով աշխատի երկիրը, ինչը խիստ հարցական եմ, հարցականի տակ եմ վերցնում։ Բայց ինքը ունի էներգիայի աղբյուր, որը կարա վերցնի ծախի աշխարհին, ունի գազ, վերցնի ծախի աշխարհին ու դրանով իր երկրի համար բարիքներ ստեղծի։ Մենք չունենք էդի։ Մեր բարիք ստեղծող ուժը, էներգիան մեր գլխի մեջ է, մեր հոգու մեջ է, մեր միասնականության մեջ է, մեր կազմակերպվածության աստիճանի մեջ է։ Սրա տիպիկ օրինակ, ասենք, պատկերացրեք 10 հոգանոց սպեցնազ, շատ լավ կազմակերպված ու շատ լավ զինված 10 հոգանոց սպեցնազ, զինվորական, հատուկ ջոկատային։ Ու նրանց առջև, ասենք, 100 հոգանոց որսորդների անկազմակերպ բանակ, թեկուզ 200, 500 հոգանոց որսորդների անկազմակերպ բանակ, թեկուզ էլի շատ լավ զինված, բայց անկազմակերպ, իրար չճանաչող, իրենց գործողությունները իրար հետ չհամաձայնեցված, նախկինում զորավարժություններով չանցած, չներդաշնակեցված իրենց կարողություններն ու քայլերը, ով ում կհաղթի, եթե այս 100 կամ 500 հոգանոց որսորդների խումբը դուրս գա սպեցնազի առաջ, ով կհաղթի։ Իհարկե սպեցնազը կհաղթի, ով ոչ միայն զորավարժություններով է անցել, այլ նաև բազմաթիվ մարտական գործողություններ, օպերացիաներ է իրականացրել միասին, ովքեր ճանաչում են իրար, ովքեր արուն քրտինքի ճանապարհ են անցել, ովքեր իրանց նվիրված են, ովքեր իրենց կյանքը կտան իրանց ընկերոջ համար, իրանց կողը կանգնած զինվորականի համար։ Մի հատ պատկերացրեք, էս տեսակ միավորում, 10 հոգանոց ընդամենը և 100 կամ 500 հոգանոց որսորդների անկազմակերպ բանակ, որը կհաղթի մրցույթի ժամանակ։ Եթե նույնիսկ էլ որսորդները ունենան տանկեր և այլ և այլն, սպեցնազը էլի կհաղթի, որովհետև շատ ավելի կարևոր է կազմակերպվածության աստիճան, այսինքն շարժիչը, որ ունես, ինչ շարժիչ է։ Եթե դա շոգեքարշ է, ամենալավ շոգեքարշն անգամ ՕԳԳ-ն 3% է։ Ծախսած էներգիայի 3%-ն է դառնալու արդյունք։ Եթե քո կազմակերպվածության ձևը, օրինակ, էլեկտրական մեքենա է, էլեկտրական շարժիչ է, ապա այդ էլեկտրական շարժիչի ՕԳԳ-ն լինելու է 80-90%։ Հուսամ սխալ չեմ ասում, ֆիզիկ մարդիկ կան կամ կարաք մի հատ փնտրեք, բայց միտքը հաստատ սխալ չեմ ասում։ Ես դպրոցական կրթությունս եմ, էլի հիմա ինչ հիշում եմ, էդ եմ ասում, հատուկ չեմ նայել։ Եվ մենք ունենք այսպիսի հարևաններ, ունենք հարևան Վրաստան, որը ունի ծով։ Իսկ դա ահռելի արդեն նրան ծախսերից հետ է պահում։ Եթե մենք ունի երկաթուղի, որով կապված է թե Ադրբեջանի հետ, թե Թուրքիայի հետ, ունենք այսպիսի հարևան Վրաստան։ Ունենք Իրան, որը էլի ահռելի մեծ էներգակիրներ ունի եւ խիստ մոբիլիզացված է որոշակի կառուցվածքի մեջ, հատկապես կրոնական մոտիվացիայով, սա էլ իր հերթին որոշակի առավելություններ ունի եւ թերություններ ունի։ Ունենք Իրան, որը թքած ունի ամբողջ աշխարհի կարծիքի վրա ու ունի այնպիսի, ասենք, դաշնակիցներ, ինչպիսին Չինաստանն է, ով վստահում է Իրանի ղեկավարների տված խոսքին, ոչ թե Հայաստանի պես մի տարի մի ձև են ասում, մյուս տարի լրիվ ուրիշ բան կասեն։ Մի խոսքով այս ՕԳԳ-ն, օգտակար գործողության գործակիցը, շատ կարևոր է, թե տվյալ երկիրը ինչ օգտակար գործողության գործակից ունի։ Եւ այն երկրները, որոնք ունեն ահռելի ռեսուրսներ, էներգակիրների տեսքով, աշխարհագրական դիրքի տեսքով, հովանավորների տեսքով, այս երկրները կարան իրանց թույլ տան վատ կազմակերպված լինեն, ցածր ՕԳԳ-ով աշխատեն, շոգեքարշ լինեն, հա, եթե ունեն անսպառ ածուխ, նրանք կարան իրանց թույլ տան 3% ՕԳԳ-ով աշխատեն։ Բայց եթե մի ուրիշ երկիր ոչ այդ ածուխն ունի, ոչ բենզին ունի, տո ոչ էլ էլեկտրաէներգիա ունի, այսինքն ունի ատոմակայան, բայց քանի որ դա ռուսներն են կառավարում, վերջ պետքա փակել, ռուսների ոտքը լարել, իսկ Թուրքիան ու Ադրբեջանն էլ ինչ են ուզում, ուզում են, որ Հայաստանը ատոմակայան չունենա։ Բա Հայաստանն ո՞վ է ատոմակայան ունենա։ Ընդհանրապես Հայաստանի պես երկրները ո՞վ է լսե ատոմակայան ունենան։ Բայց Սովետ Միության ժամանակ ինձ համար երևի ամենամեծ ձեռքբերումներից, որ Սովետ Միությունից Հայաստանին մնացել է, երևի թե մեկը ատոմակայանն է։ Որովհետև այս կարգի, այս մասշտաբի երկրները ատոմակայան ունենալու շանս չունեն։ Թուրքիան ատոմակայան չունի, այ ընկեր։ Թուրքիայի պես երկիրը մինչև հիմա ատոմակայան չունի։ Եվ Թուրքիան ատոմակայան է կառուցում, բայց պայքարում է, որպեսզի Հայաստանում ատոմակայանը փակվի։ Եվ հայաստանյան իշխանությունները եւ նրանց շրջակա սազանդարները գալի այստեղ հեքիաթներ են պատմում մոդուլային ատոմակայանների մասին, որ աշխարհում գոյություն չունի։ Գոյություն չունի աշխարհում մոդուլային ատոմակայան։ Այսինքն ինչ գոյություն ունի, որի անունը մոդուլային ատոմակայանն է։ Սառցահատի ռեակտորը, սառցահատը գիտեք, նավ է։ Սառցահատի ռեակտորը ռուսները մի տեղ դրել են, աշխատացնում են, ասում են, էսի մոդուլային ատոմակայան է։ Էլ ինչ կա, գազային սառեցման մի մոդուլային ատոմակայանի փորձ Չինաստանն է անում, այս տարի պիտի գործարկեր, եւ ջրային սառեցման մոդուլային ատոմակայաններ, որը Հայաստանի համար են նախատեսվում, ուղղակի գոյություն չունեն աշխարհում։ Աշխատող չկա, հա, ծրագիր կա, մոդելներ կան, փորձարկումներ կան, բայց պատրաստի աշխատող ատոմակայան չկա։ Բայց մեզ հեքիաթ են պատմում մոդուլային ատոմակայանների, ինչի, որ մենք հրաժարվենք մեր իսկական ատոմակայանից, մեր մասշտաբային ատոմակայանից։ Ուղղակի հրաժարվենք։ Էշեշ թողենք, որ դա գնա։ Դե սրոկը լրացել է, որտեղ եթե հրաժարվում ես ատոմակայանից, համ էդ լավ է, որ թուրքերի համար, որ դու այլևս ատոմակայանի, ատոմային էներգիայի հետ չես աշխատում։ Համ դա լավ է արևմուտքի համար, որ ռուսների ոտը կդրում ես ստեղից։ Ու եթե տենց անուղեղ կերպով ասում ես, հա, ամեն գնով ռուսների ոտը, հա, ռուսների ոտը կդրենք, կսարքենք մի քանի հատ կոտեջներ, տենց թքած կպցրած, կգան, ստեղ կֆրֆռան, ծիրան կուտեն, անունը կդնենք ծիրան ենք արտահանում, հա, ուտելով, էլի, որ գալիս թե ուտում են, դե նշանակում ծիրան ես արտահանում, վարչապետի հանճարեղ միտքն է։ Մենք ինչ կանենք, մենք պրոստին կլվանք, ազգովի պրոստին կլվանք, ինչ վատ գործ ա որ։ Տուրիստը կգա, կֆռա, մենք պրոստին կլվանք այդ տուրիստի համար, որ հաջորդ տուրիստը գա։ Ու տենց ամեն տուրիստի հետևից պրոստին կլվանք ու երկիր կպահենք։ Ինչ ատոմակայան, ինչ բան այ մարդ։ Ինչ թիթիզ բաներ։ Բայց դա այն պոտենցիալն է, որը ճիշտ կազմակերպելու դեպքում մենք բարձրացնելու ենք մեր ՕԳԳ-ն։ Ահա եթե այդպես էներգակիրներով կամ դիրքով կամ, չգիտեմ, դաշնակիցներով կամ հովանավորներով հարուստ երկրներ իրանց կարան թույլ տան մի քիչ վատ կազմակերպված լինել։ Մենք իրավունք չունենք վատ կազմակերպված լինել։ Մենք շանս չունենք գոյություն ունենալ վատ կազմակերպվածության պայմաններում, այսինքն պառակտվածության պայմաններում, իրար նկատմամբ ատելության, իրար միս ուտելու պայմաններում։ Ես չեմ ասում բոլորս մի մտքի լինենք, պիտի լինի բազմակարծություն, պլյուրալիզմ պիտի լինի, թե մոտեցումների, բազմազանություն պիտի լինի, թե մոտեցումների, թե պատկերացումների, թե առաջարկների, այդ ամեն ինչը պիտի լինի։ Չի կարա մի բան այսպես բերվի, զորով օրինակ, ես վերջերս օրինագիծ էին ուզում առաջ տանեին, որտեղ կենդանիների նկատմամբ պատասխանատու վերաբերմունքի շրջանակներում շներին, ուրեմն շներին 12 ժամից ավել եթե կապի վրա է պահում, այդ մարդը պետքա տուգանվի։ Այսինքն շան տերը, եթե շունը 12 ժամից ավել է կապի վրա մնում։ Ու լավ բան է, ես կուզենամ ընդհանրապես շները ապրեն հոտերի հետ, բոլոր շները լինեն հովիվների հետ, հոտերի հետ, ազատ, շրջեն եւ այլ եւ այլն։ Բայց այդ աբսուրդ է, էլի, ասենք, մարդուն հարկադրես հայրել Հայաստանում, որտեղ գյուղերում 90%-ը շները կապի վրա են, ու ոչ միայն 12 ժամ, կարող է 12 ամիս կապի վրա մնան, ու տենց դասավորված գալիս է մինչև հիմա։ Միգուցե հա պետք է մի քիչ փոխել, պետք չի 12 ամիս կապի վրա թողել, բայց տենց վիճակներ էլ կա։ Ու հիմա բերում են այտենց մի կարծիք կա, մի ձախական, արևմտամետ, ձախական, անհեթեթ բնությունից ու կյանքից կտրված կարծիք կա, քաղաքի պոնչիկ ուտող, իր ճաշակով ու իր կենսաբանության նկատմամբ անգրագետ մոտեցումով, կյանքի գյուղի նկատմամբ ընդհանրապես առանց պատկերացումների մի հատ մոդել կա, եկել են օրենքի ուժով ուզում են այդ մոդելը հաստատեն։ Սենց ա ու վերջ։ Իհարկե դա չի փոխի իրականությունը, շները էլի շարունակելու են կապի վրա մնալ, բայց դա ի՞նչ ա բերում երկրում։ Դա երկրում բերելու է այն, որ գյուղացին, ով իր շանը շաբաթներով կամ ամիսներով կապի վրա է պահում, էլի պահելու է, ոչ ոք չի եթարու դա ստուգի։ Բայց օրենքին արդեն դա հակասում է։ Այսինքն գյուղացին արդեն գիտի, որ պետք է ապրել օրենքը խախտելով, որովհետև պրակտիկ կյանքում օրենքը չի աշխատում, օրենքը խանգարում է պրակտիկ կյանքում, որովհետև նույնիսկ չոբանաշները, որ ամբողջ կյանքերը հոտ, ամբողջ տարին հոտ են արածացնում, էլի ձմռան ամիսներին կապի վրա են լինում ու կարան լինեն շաբաթներով կապի վրա։ Չոբանաշները գոմերում արդեն ձմեռանոցներում, այսպես ասած։ Դա նույնը եղել է կոլխոզի ժամանակ։ Հանել օրենքներ, որոնք պրակտիկայում չեն աշխատելու, նշանակում է մարդկանց սովորեցնել, որ պետք է ապրել օրենքները խախտելով։ Որովհետև մարդիկ վերջին հաշվով օպտիմալ ճանապարհն են գտնելու։ Էլի գալիս եմ օգտակար գործողության գործակիցին։ Գալիս եմ օգտակար գործողության գործակցին։ Ստեղծել մի այնպիսի համակարգ, որտեղ օրենքները այնքան անհեթեթ են, որ նորմալ մարդը, եթե վախկոտ հպատակ չի, նորմալ մարդը պիտի անպայման շրջանցելու ձև է գտնելու։ Խի որտեղ անհեթեթ է, օրինակ այդ աղի օրենքը չէ, չնայած չգիտեմ էլ դա օրենք դա որոշում է, աղ պիտի չլինի սեղաններին։ Անհեթեթություն։ Չեն պահելու մարդիկ այդ կարգը։ Եվ դրանով մարդիկ գնում են, սովորում են արդեն ինչի, որ օրենքները ձևական են, օրենքները պետք չի պահել։ Օրենքները հռչակագրային են, ձևի համար հռչակված է, պետք չի պահել։ Արդյունքում գալիս է մի օր սահմանադրություն է խախտվում, ու մարդիկ արդեն սովոր են, հա, ասում են, դե ինչ եք սահմանադրությանը հղում անում, որ ասում ես, դե խախտվում է սահմանադրությունը, ասում է, դե ով չգիտի, որ օրենքները գրված են ձևի համար։ Իրական կյանքը լրիվ ուրիշ բան է, այնտեղ օրենքների դաշտում գրածը լրիվ ուրիշ բան է։ Այսինքն դու փոխանակ քաղաքացու մեջ իրավագիտակցություն եւ օրենքի նկատմամբ պատասխանատվության զգացում զարգացնես, այնպիսի օրենքներ գրելով, որոնք քո ժողովրդին են պետք։ Գնում ես այնպիսի օրենքներ ես գրում, որոնք պետք են արևմտյան գրանտներ տվողներին կամ ընդդեմից քաղաքական ազդեցություն ունեցող ուժերին, այդտենց օրենքներ ես գրում, նրանք ասում են ապրես, կարաս ընտրությունները ալխային խախտես, ինչ ուզում ես արա, կամ նույնիսկ գրանտներ են տալի, կամ ինչ որ ուրիշ ձև են աջակցում, բայց քո երկրում դու ապականում ես օրենսդրական դաշտ, բերելով այնպիսի կարգ, որը անհեթեթ է, հնարավոր չի մարդը պահի, անհեթեթ է։ Օգտակար գործողության գործակցի թեման ստե շատ կարևոր է։ եւ ինչպես ենք մենք կազմակերպվելու, շատ կարելի է սրա մասին խոսել, ուզում եմ ասեմ, սա կարևորագույն կտոր է։ Երկիրը, եկեք մի քիչ սկզբից սկսեմ, տեսեք, մարդը բնույթով որ ծնվում է, ինքը չգիտի որ թվականում է ծնվել։ Ինքը չգիտի, օրինակ, մեր թվարկությունից առաջ 5-րդ հազարամյակն է, թե մեր թվարկությունից հետո 5-րդ հազարամյակն է։ Մարդը ծննդաբերվող, ծնվող, լույս աշխարհ եկող մարդը, մարմինը, այդ երեխեն, ինքը չգիտի որ թվում է ծնվել։ Ինքը ճիշտ նույն կարգավորումներով է ծնվում, նույն ուղեղային, նյարդային համակարգով է ծնվում, ոնց որ ծնվել է սրանից 12000 տարի առաջ։ Ոնց որ ծնվել է, երբ որ քարանձավում էր ծնվում։ Ոնց որ ծնվել է, երբ որ գետնափոր տներում էր ծնվում։ Ոնց որ ծնվել է, երբ որ, ասենք, չգիտեմ, 1940-ականներին է։ Մարդը նույն ձևի է ծնվում, այսինքն նույն ուղեղային պոտենցիալով։ Ժամանակի ընթացքում դարը, մշակույթը, միջավայրը այդ նորածնից ստանում է ժամանակակից մարդ։ Այսինքն, եթե ծնված մարդը հայտնվի քարանձավում, ինքը մեծանալու է որպես այդ քարանձավային մարդի պես մարդ։ Եթե մեր միջավայրում է մեծանում, մեր պես է մեծանալու։ Այդ նույն մարդը մեծանա Բրիտանիայում, բրիտանացու պես է մեծանալու։ Գերմանիայում գերմանացու պես է մեծանալու։ Որոշակի առանձնահատկություններ իհարկե կան մարդկանց միջև տարբերություն, բայց դա ոչինչ չի փոխում։ Հիմքում կախված է, թե այդ մարդը ինչ համակարգում, ինչ միջավայրում է մեծանում։ Ահա մարդը ի սկզբանե, մինչև այդ միջավայրը, այսինքն մշակույթը իրան կմշակի եւ ինքը կդառնա մարդ մշակութային, ի սկզբանե ինքը գալիս է մարդ կենսաբանական, մարդ սոցիալական, այս ամեն ինչը բնական է, բայց ինքը մարդ քաղաքական, մարդ տնտեսական, մարդ մշակութային դառնում է, դա դառնում է, այդպես չեն ծնվում։ Ծնվում են մարդ կենսաբանական, ծնվում են մարդ սոցիալական, այս է գենետիկորեն ամրագրված է։ Բայց մարդ քաղաքական, ինչպես Արիստոտելն էր ասում, մարդը քաղաքական կենդանի է։ Մարդ տնտեսական, այդ չգիտեմ, Մարքսն է, ասել ով է ասել։ Մարդ տնտեսական եւ մարդ մշակութային մարդը դառնում է մշակման ենթարկելով։ Մշակույթը էդի վայրի հումքի, նախաստեղծ վայրի բնականի մշակված տարբերակն է։ Քարը կա, քար, քարի վրա տաշում ես, խաչքար ես ստանում, այդ մշակում ես, ինքը դառնում է խաչքարը մշակույթ։ Ապառաժը ինքը մշակույթ չի։ Ապառաժը տաշում, սարքում ես, ասենք, չգիտեմ, եգիպտական բուրգի պես մի բան, դառնում է Քեոպսի բուրգ, դառնում է մշակույթ։ Մինչև այդ ինքը հումք է, վայրի է, բնական է, նախաստեղծ է, այդ ձև։ Հիմա նույնը մարդը ամեն օր ծնվում է ծնարաններում, ինքը չգիտի որ թվական է եկել։ Ֆանտաստիկ կինոների մեջ կա, տես չէ, տես բան Տերմինատորի մեջ գալիս է, գնում է մեկին գտնում, ասում է որ թվականն է։ Հիմա պատկերացրեք երեխան ամեն օր որ ծնվում են ծնարաններում, իրանք չգիտեն լույս աշխարհ գալուց քարանձավ է լինելու, թե ծնարան, ստերիլ։ Իրանք չգիտեն, ավելին իրանք սպասում են, որ այնտեղ քարանձավ է լինելու։ Իրանց կարգավորումները սպասում են, որ այնտեղ պիտի քարանձավ լինի։ Մենք ինչի ենք այդքան բանը, ասա, այդքան մորթին, շուբայի մորթին, այդքան մեզ պուպուշ, մեզ դուր եկան։ Ինչի՞ այդքան դուր եկան։ Դե գիտեք ինչ նախնա հակում է։ Երևի դա գալիս է այն ժամանակներից, երբ որ մարդը սենց բրդոտ մորթոտ, այսինքն մարդ չի եղել, նախամարդ է եղել։ Մորթոտ բրդոտ մի հատ կենդանի է եղել։ Ու ձագը իր մորը այդ բրդոտ մորթիոտ վիճակում է զգացել։ Ու այդ զգացումը գենետիկ ամրագրված մինչև այսօր գալիս է։ Արդեն երբ որ մարդը Homo sapiens էր, ոչ այդքան փրչոտ, այսպես ասած, այդ ժամանակ էլ արդեն մորթիներ կային, որոնք տաքացնում էին այդ նորածին երեխային։ Ու այդ մորթիների այդ փափկությունը մարդը շարունակում է իր հետ բերել որպես այնքան դուրեկան հատկանիշ։ Դա գենետիկորեն է ամրագրված։ Ծխի հոտը, այդ օջախի հոտը, կրակի այդ թույլ այդ հոտը, խունկի հոտը, այդ ինչի՞ է մեզ այտենց դուր գալիս։ Որովհետև այդ կրակը վերջի 300 000 տարին մեր անցյալ նախնիների կենցաղում եղել է, երեխեն ծնվել է, չի ծնվել, հոտը առել է։ Դա այդքան մեզ համար դուրեկան բան է։ Ինչ ասեմ։ Ահա այդ մարդը, որ գալիս է բնությունից, ինքը չի գալի, որ ստե լինելու է պետություն։ Պետությունը դա ժամանակի ընթացքում արհեստականորեն քաղաքակրթության, մշակույթի կողմից ստեղծված կազմակերպվածություն է, կազմավորում է։ Պետությունը դա մեր գեներում չկա պետություն։ Մեր գեներում կա համայնք, տոհմ, ցեղ։ Այ մեր գեները դրան պատրաստ են։ Կարաս չսովորացնես, ավտոմատ էդի մարդը դրսևորելու է, համայնք, տոհմ, ցեղ։ Այդ ամեն ինչը մարդը գիտի գենետիկորեն։ Պետությունը մարդուն պիտի սովորացնես։ Պետությունը մարդուն պիտի կրթես, որ ինքը դառնա պետություն, հասկանա ինչ բան է։ Պետությունը դա մեծ ցեղը չի։ Մեծ ցեղում բոլորը բոլորին մեկ է ճանաչում են։ Սա հարաբերությունների ուրիշ ֆորմատ է։ Սոցիալական կապիտալի, այսինքն կապերի ուրիշ ամրություն է։ Պետության մեջ մարդիկ 99%-ով իրար չեն ճանաչում։ 3 միլիոն հայ է, քանիսին եք ճանաչում այդ 3 միլիոնից։ Բայց համարում եք ձեր ազգակիցը, ձեր յուրայինը։ Սա ուրիշ ֆորմատ է համախմբման եւ համագործակցության։ Էսի պիտի կրթես, էսի պիտի զարգացնես։ Էսի ինքնինքյան չի լինում։ Էսի նվագելու, երաժշտություն նվագելը հնարավոր է ինքնինքյան։ Չկրթես, չզարգացնես, չսովորացնես, հլնի ու սկսի դաշնամուրի վրա խզարել։ Հնարավոր չի։ Այդպիսի մի բան է քաղաքացի լինելը։ Դա շատ նուրբ մատերիա է, շատ նուրբ բան է, որ պիտի ժամանակի մեջ կրթես, հղկես, ու սերունդը պիտի դառնա քաղաքացի, որ այդ սերունդն էլ դաստիարակի իրանից հետո եկող սերունդ քաղաքացի, դրանից հետո եկողն էլ իրան սերունդ քաղաքացի։ Իսկ դու հպատակության, որը դաստիարակվել է, այդ էլ մի առանձին պրոբլեմ է։ Մեր մեջ հպատակությունը շատ ընտիր դաստիարակվել է եւ սերնդե սերունդ մենք ժառանգել ենք իրար հպատակության մշակույթ, հպատակության քաղաքական մշակույթ, եթե կուզեք այսպես ասել։ Եվ հիմա 30 տարի անց ինձ թվում ահագին բան է փոխվում։ Ճիշտ է, անկախություն բերած սերունդը բավականին ոգևորված, բայց այդ պետական պատկերացումների սերունդ չէր։ Իրանք պետությունը մեկը չէին պատկերացնում։ Իրանք պատկերացնում են, որ պետությունը դա մեկ ազգ, մեկ պետություն, ամուր սոցիալական կապերի վրա, որ մենք արյունակից ենք, մենք բոլորս հայ ենք, մենք քույր ու եղբայր ենք, սենց է, չէ՞ պատկերացում։ Մինչև հիմա էլ շատ ֆիդայական մտածելակերպով մարդկանց մոտ էդ է պատկերացումը, որ մենք բոլորս հայ ենք, մենք բոլորս քույր ու եղբայր ենք։ Ոչ, մենք քույր ու եղբայր չենք։ Մենք ոչ էլ նույն ընտանիքից ենք, մի ընտանիք ենք։ Մենք մի ազգ ենք, էդ ուրիշ բան է։ Այդտեղ մարդիկ իրար հետ յոլա են գնում մի գաղափարով, որ թեև չեմ ճանաչում, թեև իր հետ կապ չունեմ, բայց ինքը իմ հետ ունի ընդհանուր ինքնություն։ Մենք մի ընդհանուր կազմակերպության մեջ ենք, քաղաքական կազմակերպության մեջ ենք, որը կոչվում է պետություն։ Նայեք, մի սենց հետաքրքիր բան կա, ու ուզում եմ բացատրեմ այդ ոնց է, էլի, որ մենք մի ազգ ենք, դա չի նշանակում մի ընտանիք ենք կամ քույր ու եղբայրներ ենք, ամենևին։ Պարզապես вообще քույր ու եղբայր չենք։ Դա թույլ սոցիալական կապերի արդեն մասին է խոսքը, թույլ սոցիալական կապերի տեսությունն է, որը լինում է անհաշվելի մեծ թվով մարդկանց միջև, որն է պետությունը։ Ուժեղ սոցիալական կապերը, քույր, եղբայր, ընկեր, բարեկամ, խնամի հարաբերությունները, դրանք փոքր խմբերին են բնորոշ, այն ցեղերին, տոհմերին եւ այլ եւ այլն։ Ստե մի շատ կարևոր բան եմ ուզում ասեմ, որ երբ որ 3 միլիոն մարդ իր հետ հավաքվում, ասում եմ, նույնիսկ մարդու ուղեղը թույլ չի տալի, որ դու 100,000 մարդու անձամբ ճանաչես, թույլ չի տալի։ Գիտական հետազոտություններ կան, որ մարդը լավագույնը շատ ընտիր ձևով կարա ճանաչի ամենաշատը եւ հարաբերվի, փոխհարաբերվի, շփումների մեջ լինի, ամենաշատը 150 հոգու հետ։ Դեմքով կարա ճանաչի 1500 հոգու։ Դրանից ավել էլ չի ճանաչում։ Ինքը նայում է, իրան թվում է ծանոթ է, ասում է մենք ծանոթ ենք, մենք ինչ-որ տեղ հանդիպել ենք։ Չէ, դուք ոչ ծանոթ եք, ոչ էլ հանդիպել եք։ Ուղղակի 1500 հոգի, որ դու ճանաչում ես դեմքով, այ մնացած մարդիկ դրանց ինչ-որ չափ նման են, ինչ-որ մեկին նմանացնում ես։ Բայց եթե մարդը անձամբ 1500 հոգուց ավել չի կարա ճանաչի, շփվել սերտենես չի կարա, 150 հոգուց ավել հարաբերություններ, ամուր հարաբերություններ հնարավոր չէ։ Բա որ 1500 հոգուց ավել չես կարա ճանաչես։ Այս գիտական տվյալներ եմ ասում, փաստեր եմ ասում։ Դու ո՞նց ես 3 միլիոնի հետ գործ բռնելու։ Այստեղ գալիս ենք արդեն պետությանը եւ ազգին։ Սա լրիվ ուրիշ նյութ է, լրիվ ուրիշ արժեք է։ Սկիզբը ո՞րն է։ Սկիզբը այդ քարանձավից մեր օրերը անցումը, մեկ էլ մի բան էլ ասեմ, ինչով է կարևոր, քարանձավի ժամանակ կային լիքը ազատ տարածքներ, անտառներ, ես կոմենքով։ Հիմա ազատ տարածքներ չկան։ Հիմա ուր գնաս, դա ինչ որ մեկի սեփականությունն է, կամ ինչ որ համայնքի, կամ ինչ որ պետության սեփականությունն է։ Այսինքն ուզած չուզած բնության մեջ ապրելու մեր պրոբլեմ ենք առաջ ունենում, որ սենց թե նենց միտեղ գնան, գալու են ասեն, էսի քոնը չի, դուրս ալիս տեղից։ Ու շատ լուրջ մարդիկ են գալու ասեն, ընդհուպ մինչև պետությունը, ասեն պետական ստրուկտուրաները, ուժայիններ եւ այլ եւ այլն։ Ահա ի սկզբանե ոնց է եղել, հավաքվում են մարդիկ, առաջի էտապը, որ մարդիկ պիտի կարանան իրար միշտ չուտելով մի տեղ մնան, դա համակեցությունն է։ Ուղղակի մի տեղ մնան։ Ուղղակի վստահեն, որ գիշերը էս մյուսը չի գա իրան մորթի, թեև անծանոթ է բան, բայց տոլերանտություն ունենան, հանդուրժողականություն ունենան 3 միլիոն մարդ իրար նկատմամբ։ Սա առաջի աստիճանն է, որ պետք է հասնի ազգը։ Նու այս դեպքում հələ ազգ չի։ Ժողովուրդը, հա, ժողովուրդը գոնե պիտի կարանա իրար միշտ չուտի։ 3 միլիոն մարդ միտեղ ապրեն, բայց իրարից չգողանան։ Բայց իրար կոկորդ չկրծեն, բայց գիշերը չգնա մեկը մեկին մորթի։ Սա բարդ գործ է։ 3 միլիոն մարդու համոզել, որ հանգիստ, հանգիստ կարաս գիշերը քնես, եթե մարդը չհամոզվեց, զենք խառնելու է նստի։ Հետո մի քանի հոգով, ում սիմպաթիան իրար հետ կբռնի, միասին հերթապահություն են անելու գիշերը, որ կողի մի քանի հոգին չգան իրանց վնասեն։ Ստեղ ահռելի էներգիա է ծախսվում համակեցության պայմաններում, ահռելի էներգիա է ծախսվում այդ անվստահության մթնոլորտի պատճառով, այսինքն այս մարդիկ կարային գիշերը քնեին, կարային անիմաստ չհերթապահեին, կարանց այդ աշխատանք անելու փոխարեն մի հատ ուրիշ բան ստեղծեին, արարեին, ուրիշ աշխատանք անեին։ Բայց համակեցության համար հնարավոր է ինչ-որ մի բան ստեղծել։ Օրինակ ստեղծել մի մարմին, որը կերաշխավորի, որ ոչ ոքի չեն գա ու չեն վնասի։ Կամաց-կամաց սկսում ենք, չէ, իրավապահ համակարգի ձևավորումը։ Իսկ եթե այս 3 միլիոնը միևնույն ժամանակ առանց իրար ճանաչելու որոշում են համակեցությունից անցնել համախմբման, սա արդեն մեծ պոտենցիալ ունի լավ բանի վերածվելու։ Հավաքվում են ինչ-որ հատկանիշի շուրջ, ուր ընդհանուր թշնամի ունեն, օրինակ, 3 միլիոն մարդ ընդհանուր թշնամի ունեն, արդեն համախմբվում են։ 3 միլիոն մարդ հասկացել են, որ միասնական ուժերով ավելի մեծ բաներ կարան կառուցեն եւ ստեղծեն բոլորի համար օգտակար կամ յուրաքանչյուրի համար օգտակար, քան եթե ամեն մեկը ինքն իրանով փորձի հարցեր լուծել։ Ավելի լավ ժամանակ կարան անցկացնել, եթե 3 միլիոն մարդ համախմբվեն, քան եթե մենակ մոլոր ամեն մեկը իր համար փորձի մի բան անել։ Համախմբումը այդ երկրորդ աստիճանն է, որ համակեցությունից մենք անցում ենք անում դեպի լավ-լավ բաների։ Իսկ եթե համախմբումից հետո մարդիկ գալիս են ընդհանուր հայտարարել ու սկսում են կազմակերպվել, ինչ է նշանակում կազմակերպվել, արդեն պարզ է ով է պահակություն անում, ով է արտաքին թշնամու հետ պայքարում, ով է ներքին խուլիգաններին զսպում, ով է սովորացնում երեխեքին, ով է հաց թխում, ով է, չգիտեմ, բժշկություն անում, սենց ով ինչով է զբաղվում ու ոնց են բոլորն իրար աջակցում, ոնց են հիվանդներին ու թույլերին տեր կանգնում, ոնց են ուժեղներին ծափ տալի փառաբանում որպես չեմպիոններ եւ դրանով զգում իրենց ընդհանուր ինքնությունը։ Էսենց կամաց-կամաց կազմակերպումը բերում է արդյունավետություն, սրա անունը դրել ենք պետություն։ Բայց եթե անունով ունենք պետություն, բայց նա ներսում կազմակերպված եւ համակարգված չի, ապա դա մի թեթև համախմբում է, լավ, հիմնականում համակեցություն է, ցածր ՕԳԳ-ով, շատ ցածր ՕԳԳ-ով։ Եվ որպեսզի մարդիկ համակեցությունից մինչև համախմբում եւ համակարգում ճանապարհն անցնեն, էլի եմ ասում, առաջի բանը, որ պետք է, դա պետք է փոխադարձ վստահություն, որ իմանա գիշերը չի գալու իրան մորթի, իրանից չի գողանալու, կամ այնպես չի լինելու, որ նա հիվանդ էր, ես նրան օգնեցի, բայց երբ որ ես հիվանդանամ, ինքը անտեսելու է։ Իսկ փոխադարձություն է ուզում մարդը։ Այս փոխադարձ վստահության եւ այս փոխօգնության մթնոլորտի համար պարտադիր է, որպեսզի մարդիկ վստահեն միմյանց։ Բայց ինչքան էլ ուզում ես վստահենք իրար, միշտ լինելու է մի ղախպի տղա, որը գալու է ու ասենք խլելու է ինձնից, խլելու է քեզնից, խաբելու է, քյոլմստելու է։ Բա դրա հարցերը ոնց պիտի լուծենք։ Ուրեմն պիտի լինի մեկը, որ այդ անպիտաններին հավաքի, դրանց հարցերը լուծի։ Օրինակ, հարևանդ եկել է, կամ հարևանը չի, հեռու գյուղից բարեկամ, ասում է՝ ես փող չունեմ, 100 դոլար փող կտաս ինձ։ Ասում ես՝ ունեմ, առ 100 դոլար։ Բերում է մարդը, վերադարձնում է այդ 100 դոլարը։ Հավատ կա իրար նկատմամբ։ Բայց եթե նա խաբեց, այդ փողը չբերեց, ի՞նչ ա լինելու, սկսելու ես կասկածել, չէ, չես վստահում։ Ու հիմա եկեք 90-ական թվականներից նայենք, թե հայերի մեջ, հայերիս մեջ ինչքան են սենց մարդիկ փող առել ու հետ չեն տվել։ Այսինքն գցե։ Մի հատ հիշեք, անվերջ, անվերջ։ Բայց ժողովուրդը ոնց պիտի վստահի իրար։ Այնինչ, եթե մարդիկ իրար վստահեն, կարող է մարդը 100 դոլար դնի, չգիտեմ, մի 100 հոգով, ու մի հատ բիզնես ստեղծեն 100 հոգով, ու միասին մեկին բերեն աշխատավարձ տան, որ կառավարի այդ բիզնեսը, միասին աշխատեն այդ բիզնեսում, որտեղ վստահում են իրար։ Բայց եթե մարդիկ չեն վստահում, որովհետև հազարավոր անգամներ տվել են 10 դոլար կամ չգիտեմ որ թվին ոնց ա եղել, 90-ականներից սկսած, տվել են ու հետ չեն ստացել, իրանց խաբել են ու գցել են։ Այս մարդիկ չեն վստահում իրար։ Ես հենց չեմ խոսում ինստիտուտների նկատմամբ վստահության մասին, որը օրինակը բերեցի արդեն։ Օրենքով գրած ա սենց, մարդը վստահել ա, որ ինքը օրենքով կանի ու ամեն ինչ լավ կլինի, բայց տենց չի եղել։ Սկսել ա արդեն օրենքի ինստիտուտի նկատմամբ անվստահություն։ Մարդուն ասել են, գիտես ինչ կա, դպրոցը տենց բան ա, գնում ես լավ ես սովորում, ընդունում ես բուհ, ընդ էլ ես լավ սովորում, ընդունում ես լավ աշխատանքի։ Մարդը լավ ա սովորել, գնացել ա բուհ, կամ չի ընդունվել, կամ լավ ա սովորել, բայց փող չի ունեցել, որ բուհ գնա սովորի։ Բուհ ավարտել ա, աշխատանք չի գտնում։ Սկսեցին կրթական ինստիտուտների նկատմամբ անվստահություն։ Մամուլը որպես տեղեկություն տրամադրող ինստիտուտ հասարակական։ Մարդիկ վստահել են, թերթում գրած ա, ինչ ես խոսում։ Տելևիզորով են օրը ասեցին, դու գիտես դա, հետո կամաց-կամաց տեսել են, որ թերթերում գրում են ամեն տեսակ խաբեբայություն, ամեն տեսակ սուտ, ամեն տեսակ մանիպուլյացիա, նույնը հեռուստաեթերով, ու սկսում են անվստահություն նաև մամուլ ինստիտուտի նկատմամբ։ Եկեղեցուն են մարդիկ վստահել, տերտերներին են վստահել, կամ բժիշկներին են վստահել, որ սրանք առաքինի մարդիկ են, առաքինի մարդիկ են սրանք, բարձր բարոյականության տեր մարդիկ են։ Հետո տեսել են, որ չար ու չաթլախից շատ չեն տարբերվում այս մարդիկ։ Ու էլի ինչքան մեծ է իրանց նկատմամբ հարգանքը այս ինստիտուտների նկատմամբ, որ շարունակում են բժիշկներին փողոցում բժիշկ ասել, թեև անուն ազգանունը շատ լավ գիտի, բայց էլի շարունակում են։ Իսկ հոգևորականներին այնուամենայնիվ և եկեղեցուն մարդիկ այնուամենայնիվ աջակցում են։ Բայց ինստիտուտների նկատմամբ հավատը խարխլված է։ Այսպես կարող են բանակը, մենք տարածաշրջանի ամենաուժեղ բանակն ենք, 20 թվականին պրծավ այդ պատկերացումը։ Այս ինստիտուտի նկատմամբ էլ խարխլվեց հավատը։ Նույնը դատարանների նկատմամբ, նույնը կառավարության, պարլամենտի, այսպես լիքը բաների նկատմամբ։ Արդյունքում ինչի ենք մենք գալիս հասնում։ Ես հիմա նայում եմ, պրոսմոտրների քանակը 71 է։ Երևի օրվա ժամը հարմար չի։ Միգուցե մեծամտություն եմ անում, բայց ես չգիտեմ այս տեսակ զրույց, խոսք Հայաստանում էլ երբ ու որտեղ է հնչում։ Այս ամբողջ տեղեկատվական աղբի մեջ էլ երբ ու որտեղ է հնչում։ Այս բովանդակությամբ խոսք ես չգիտեմ, մամա ջան, էլ որտեղ է հնչում։ Եթե հնչում անձիկ, ուղարկեք հղումները, ես ինքս ծարավ եմ այս տեսակ զրույցների։ Իսկ եթե չէ, խնդրում եմ, այս վիդեոն տարածեք ինչքան հնարավոր է շատ։ Ինչքան հնարավոր է շատ։ Հայ ազգին ամենաշատ այս զրույցն է պետք։ Սրանից կարևոր զրույց հայ ազգի համար չկա։ Մնացածը 50 տարի հետո էլ այս զրույցը լինելու է, այս նույն զրույցը, այս նույն արժևորությամբ, կարևորությամբ։ Այն մնացածը այսօր սենց եղավ, վաղ ուրիշ ձև։ Ժողովուրդ, խնդրում եմ, տարածեք այս վիդեոն։ Ահա մեր փոխադարձ վստահությունը 90-ականներից սկսած միգուցե մինչև դա էլ կորավ իրար նկատմամբ, որտեվ անverջ խաբող գցողներ կային մեր միջավայրում, որտեվ դեֆիցիտի միջավայր էր եւ այլ եւ այլն, եւ ինստիտուտների նկատմամբ։ Մենք պետություն չենք, տո մենք սկի նախիր չենք, որովհետև նույնիսկ նախիրը բնույթով, տո չէ, հա, հենց տոպ տոպշտի նախիրի չափ, հա։ Տոպ տոշնի նախիրի չափ։ Բայց տարբերությունը գիտեք որն է, մեր որպես անկազմակերպ ամբոխի եւ նախրի։ Նախրին, երբ որ գիշատիչը հարձակվում է, ուրեմն ամենաուժեղներն ու զորեղները ասենց վազելով եթում են։ Հետևում մնում են մանր մունր բանգաբութուլկեքը, նրանց էլ գիշատիչը ուտում է, կշտանում է, նու համ նախիրն է, այսպես ասած, սելեկցիայի ենթարկվում, համ գիշատիչներն են կուշտ։ Մեր դեպքում մեր նկատմամբ որսի դուրս եկած ուժերը, հիմնականում արտաքինից, երբեմն ներքին, ասեցի, լիքը ղախպի տղեկ կան մոբիլիզացված։ Այս ուժերը ուրիշ բան են նայում։ Նայում են մեջների ուժեղն ով է, մեջների ամենամեծ կոտոշներովն ով է, առաջինը նրան են գյուլում։ Հետո են մյուսին են գյուլում, հետո են մեկն է ավտովթարի ելնում, հետո են մեկի այնքան են դավադի տանում, որ թողնի երկրից գնա, հետո են մեկի գործն են փակում։ Ու սենց տակը մնում են են ճլորած, անիմաստ զանգվածները։ Այ մեր որսորդները մարդ են։ Մարդը վայրի կենդանու չի պես չի որսում, ասում, ամենաթույլին, ամենանիհարին գյուլեմ, այդ ամենանիհարին տանենք ուտենք։ Այտենց վայրի կենդանին է որս անում։ Մարդը որսում է ամենալավին, ամենաուժեղին, շատ կեղտոտ որս է անում մարդ։ Դա բնական որս չի։ Ահա մեր նկատմամբ էլ այդպես են որս անում։ Մեր միջի ամենալավներին նեղացրե, խափե, գցե, ճնշե, բռնաճնշե, մահափորձեր արե, վերացրե։ Տակը մնացել ենք, ովքեր որ մնացել ենք։ Բայց հիմա պետք է վարիանտ չունենք, ճլորած ենք, ինչ ենք, պետք է կազմակերպվենք։ Պետք է կազմակերպվենք, ձև չունենք։ Ահա պետք է այդ վստահության մթնոլորտը վերականգնվի։ Իսկ վստահության մթնոլորտը վերականգնելու համար երկրում պետք է լինի արդարադատություն։ Այսինքն ցանկացած մեկը պետք է իմանա, որ եթե եկավ Իրանից 100 դոլար ուզեց, ասեց տուր, ասում է, այս 100 դոլարը քեզ։ Եվ հետ չտվեց, ինքը սիրուն դիմում է այդ արդարադատություն իրականացնող մարմնին, ասում է, լսե, գիտես, դե 100 դոլար տվել եմ, չի տվել։ Ասում է, պրոբլեմ չունես, գնա քո գործին։ Եթե 100 դոլարը ձեռից առնում են, թե ոնց են առնում, այդ իրանք գիտեն։ Թե աշխատացնում են 100 դոլարի, թե բան են անում։ Բերում տալիս են, ես քո 100 դոլարը։ Վաղը այդ նույն մարդը նորից գալի, ասում է 100 դոլար տուր, ասում է, անverջ գա ուզի, անverջ կտա, գիտես ինչի, որտեղ վստահ է, որ իրեն չեն խաբելու ու չեն գցելու։ Միշտ կա մի մարմին արդարադատություն իրականացնող, որը կգնա ու կբերի, կգնա ու հատուցումը կստանա։ Արդարադատությունը, ըստ իմ պատկերացումների, դա պետության համար առաջին ֆունկցիան է, համար առաջին ֆունկցիան, որովհետև դա է ապահովում այն փոխադարձ վստահության մթնոլորտը, որը թույլ է տալի մարդկանց համագործակցել ինտենսիվ կերպով, շատ ակտիվ ձևով համագործակցել այդ վստահության մթնոլորտը։ Եթե չկա այդ վստահության մթնոլորտը, եթե մարդկանք իրար նկատմամբ եւ ինստիտուտների նկատմամբ հավատը կորցրել են, ապա մարդիկ չեն համագործակցի, չեն համակարգվի։ Իսկ դա նշանակում է ՕԳԳ-ի կտրուկ անկում, կտրուկ, կտրուկ, խիստ անկում։ Մենք քարանձավային մարդու մակարդակին ենք վերադառնում, նիզակներով կանգնած ամեն մեկս մեր քարանձավի դիմաց։ Իսկ մեզ շրջապատում են արդեն հզորագույն կազմակերպվածությամբ երկրներ, որը դիկտատորական, ավտոկրատիկ կազմակերպվածություն է, որը դեմոկրատիկ կազմակերպվածություն է, դա արդեն էական չի։ Նրանք կազմակերպված են, իսկ մենք ոչ։ Էլի խնդրում եմ, այս վիդեոն տարածեք։ Եվ հիմա պետության համը ո՞րն է։ Պետության համը, որ պիտի բերաններումս մնա։ Այդ մեր բերանում պիտի մնա պետության համը, դա քաղցր համը։ Դա երբ որ առանձին վերցրած մարդիկ ոչինչ չեն կարողանում անեն, կամ չեն կարողանում այնքան արդյունավետ գործեն, որքան խումբն է գործում։ Խումբն էլ չի կարող այնքան արդյունավետ գործի, որքան մի ամբողջ պետություն 3 միլիոն մարդ կարա գործի։ 3 միլիոն մարդ։ Ու այս հարաբերությունները, ինստիտուցիոնալ հարաբերություններ են, թույլ սոցիալական կապերի վրա, բայց փոխադարձ բարձր վստահության, Մարդիկ իրար վստահում են պետության մեջ, ազգի մեջ, ոչ թե որովհետև դա քույրն ա իրա կամ եղբայրն ա, ինչպես մեր անկախություն բերած հայրերն են պատկերացրել, հա, որ մենք բոլորս մի ազգ ենք, ուրեմն քույրեր ու եղբայրներ ենք։ Ոչ։ Մենք հենց թարսի պես հեչ քույրեր ու եղբայրներ չենք։ Մենք իրար վստահում ենք, որովհետև ընդհանուր արժեք ենք ձեռք բերել։ Պետություն, որը մեզ համար արդարադատության ճանապարհով փոխադարձ վստահություն ա ստեղծել օտարների միջև։ Մենք օտարներ ենք փաստացի, բայց մենք գործում ենք որպես համագործակցություն, որպես մի ընդհանուր կազմակերպվածություն։ Ընտանեկան առումով օտար ենք, բայց ազգային մակարդակում, ազգային մակարդակ այդ պետական մակարդակն է, էլի։ Ազգային մակարդակում մենք համաքաղաքացիներ ենք, համերկրացիներ ենք, հայրենակիցներ ենք։ Այ հայրենակիցը, համաքաղաքացին, համերկրացին, ինչ ասեմ, մենք իրար հետ բացարձակ վստահության մթնոլորտ ենք, որտեղ մենք ունենք այդ կապուտ անձնագիրը Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ու մեզ համար մեկ է դիմացինը, ինչ սեռի է, ինչ կրոնական համոզմունքների է, ինչ էթնիկ պատկանելության է, ունի այդ անձնագիրը։ Всё, նա մերոնցից է, նա մեզնից մեկն է։ Քույր չի, եղբայր չի, բայց մեզնից մեկն է։ Ու սա թույլ է տալու, որ դու թափ հավաքես, որ դու քո կազմակերպվածության մեջ մեծ արդյունք ստեղծես բարձր ՕԳԳ-ով։ Այս օրերին Ծառուկյանի հանդեպ իրականացվող արդարադատությունը իբրև թե դա հենց ծաղր է արդարադատության նկատմամբ, ծաղր։ Բոլորն էլ հասկանում են, որ էսի շահերից Նիկոլի հրահանգն է, Նիկոլի ուզածով է, 8 տարի ոչ մի բան չի արել, այսօր է որոշի անի, որովհետև ռեյտինգի խնդիր ունի։ Սա էդի հասկանում են։ Բոլորը տենում են, որ արդարադատություն չի դա, դա պատվերով համերգ է։ Դա պատվերով համերգ է։ Ու սա ինչ է անում, մեր վստահությունը իրար նկատմամբ մեծացնում է, իշխանությունների նկատմամբ ժողովրդի վստահությունը մեծացնում է, ոչ, ամենևին։ Մի մասը իրանց նախանձից դրդված ողջունում են, մի մասը հայհոյում են, էս ինչ եք անում, սա ինչ է անում։ Մեզ ավելի լավ է կազմակերպում միմյանց հետ։ Ընտրությունները նոր են ավարտվել, հիմա ամենա-կազմակերպվելու սեզոնն է։ Մենք հիմա պտի, այսինքն, էդ էլ բացատրեմ։ Կենդանիներն ունեն բազմացման շրջան։ Բազմացման շրջանում արուները իրար գլուխ են տալիս եղջյուրներով, չգիտեմ, տարբեր գիշատիչ կենդանիներ միգուցե սենց կռիվներ են անում, բայց համենայն դեպս դառնում են ավելի անուշադիր։ Բազմացման շրջանը զուգավորման շրջանն անցավ, ոչ մի բազմացման, այլ զուգավորման շրջան։ Զուգավորման շրջանը անցավ, վերջ, փոխվում է ռեժիմը։ Մեկ էլ է մյուս տարի այդ նույն շրջանում կլինի այդպիսի անկայունություն համայնքում։ Մինչև մյուս տարի տենց անկայունություն կլինի։ Այդ շրջանում, այդ անկայունության շրջանը անցավ, անցավ, всё։ Նույն կերպ ընտրություններն են։ Ասենք, ես կարծում եմ, որ ամենահաճախ 2 տարին մեկ պիտի լինեն, բայց ոչ բոլոր ինստիտուտներում, տարբեր ինստիտուտներում 2, 4, 6 տարի մեկ ընտրություններ։ Երկրում պիտի 2, 4, 6 տարին մեկ ընտրվող ինստիտուտներ լինեն, ստացվում է, որ 2 տարին մեկ ընտրություն է, էլի։ Ահա 2 տարին մեկ եղավ նախընտրական շրջան, եղավ անկայունություն, հաղթահարեցինք այդ շրջանը, որոշումները կայացրինք, ով ում պետք էր ընտրեցինք, վերջ։ Հետո պիտի շատ արագ նորից հավաքվենք իրար գլուխ, շատ արագ։ Շատ արագ պետք է всё ընդունենք, 2 տարի հետո նորից կվիճենք, նորից կվիճարկենք։ Սա շատ կարևոր է, հետընտրական շրջանը շատ արագ վերադառնալ շտատնի ռեժիմի, այսինքն երկիրը, հանրությունը, պետությունը, տնտեսությունը պետք է հետընտրական շրջանում վերադառնա աշխատանքի շտատնի, չգիտեմ հայերեն ոնց կլինի շտատնի, շտատնի ռեժիմի։ Մենք հակառակը, ընտրությունները պրծները շտատնի ռեժիմի փոխարեն ավելի գրգռում են, ավելի խառնշտում են։ Ժողովուրդ, սենց չեն կազմակերպվում, սենց երկիր չեն ելնում, սենց համայնք չեն ելնում, ու սենց ՕԳԳ շատ ցածր է լինում, եթե լինում ընդհանրապես։ Ավարտեմ։ Խնդրում եմ տարածեք այս վիդեոն։ Եվ վերջում, ինչի կեսօրին արեցի, որտեվ ազատ էի, մուսաս էլ տեղն էր։ Եվ վերջում այս ամբողջ հարցերը, որպեսզի մի անգամ ամրագրվեն, պայմանավորվեն եւ հետո սրբորեն հետևեն, ազգերը սահմանադրություն են գրում։ Իրենց հասարակարգը, իրավակարգը, քաղաքական եւ պետական կարգն են ամրագրում սահմանադրության մեջ։ Էլի լիքը գործեր են անում, բայց առաջի հերթին ու ամենակարևորը սահմանադրություն են գրում։ Բայց այդ սահմանադրությունը գրում են ոչ թե տենց մեկին ասում են՝ մի հատ մի բան ընտե գրի բեր, կամ մի հատ լավ բան ընտե գրի բեր, դա տենց չեն գրում։ Այդ սահմանադրությունը գրելուց ամբողջ ազգը դա օրակարգ դարձրած օրեցօր քննարկում է, օր օրի քննարկում է, օր օրի օրակարգ դարձրած քննարկում է, սենց է ճիշտ, թե սենց է ճիշտ։ Եկեղեցին պետությունից անջատ է, թե անջատ չի։ Մենք ունենք պետական կրոն, թե չունենք պետական կրոն։ Օրինակ Հունաստանը ունի պետական կրոն, այսինքն պետական կրոնի հասկացությունը, եթե մեզ ներկայացնեն, որ դա խտրականություն է, բան, Հունաստանը եվրոպական ընտիր երկիր, Եվրամիության երկիր ունի պետական կրոն։ Իրանց կրոնը պետական է, իրանց եկեղեցին ուղղափառ, դա պետական կրոն է, սահմանադրության մեջ ամրագրած։ Սենց հարց։ Սահմանադրության մեջ պետք է կարգավորվի, չգիտեմ, աբորտների հարցը կամ, չգիտեմ, որդեգրման հարցը, թե դա բաց ենք թողում, սահմանադրության մեջ ավելի կարևոր բաներ ենք դնում, այն մնացածը ժամանակի ընթացքում կհղկենք, կհստակեցնենք։ Սահմանադրության մեջ գրում եմ ոնց որ մեր սահմանադրության մեջ երկար բարակ 202 հոդվածով, թե գրում ենք ոտից գլուց մի 30 հոդված, 40 հոդված քաշվում ենք մի կողմ։ ԱՄՆ սահմանադրությունը երբ որ գրվել է, դա կատարյալ մոդել է, ոչ թե ես տենց իմ սիմպաթիան է, դա օբյեկտիվ իրականություն է։ ԱՄՆ սահմանադրությունը գրվելը, ձևավորվելը եւ մինչեւ հիմա գործելը, դա իդեալական մոդել է, ոչ թե իդեալական, այլ էտալոնային մոդել է ամբողջ աշխարհի համար։ Չկա աշխարհում մի երկիր, որի սահմանադրության համար ԱՄՆ սահմանադրության գրվելու, ձևակերպվելու եւ գործարկելու ընթացքը էտալոն չլինի։ Ոնց որ կանոնը, լավն է, վատն է, կանոնի էտալոն է սանտիմետրերի ենթադրենք կամ երկարության։ Հիմա նայեք, սահմանադրությունը գրելուց բազմաթիվ ամբողջ մամուլը դրա մասին է խոսացել, ահռելի վեճեր, տարաձայնություններ, քաղաքական ուժերը լուրջ վերա, այսպես խմորել են, թե ինչ տեսակ պիտի լինի իրանց սահմանադրությունը։ Հիմնադիր հայրերից Համիլտոնը եւ Մեդիսոնը, հատկապես այդ երկուսը։ Ու Ջեֆերսոնն էլ իր հերթին Ֆրանսիայում դեսպան էր, այնտեղից էր ինչ որ բան, բայց Համիլտոնն ու Մեդիսոնը գրում են ֆեդերալիստի թղթերը, հոդվածներ են դրանք, որ 80 հոդված կարծեմ, որոնք թերթում օրեցօր տպվում են։ Այսինքն պատկերացրեք 80 թերթ, մի քանի թերթ է, հա, մի բանը կազմում։ Թերթում տպվում է, մարդիկ գնում կարդում են, ով կարդալ գիտի, ով հետաքրքրված է։ Կարդում են, թե ինչ է, մի օր խոսում են պարլամենտի ժամկետի մասին, մի օր խոսում են արդարության մասին, մի օր խոսում են զորքերի մասին, մի օր խոսում են չգիտեմ ինչի մասին։ Այս ամեն ինչը սահմանադրություն է։ Սենց են մարդիկ սահմանադրություն գրում։ Այսինքն ամբողջ ազգը ներգրավված է, գոնե ազգի մի զգալի մասը, ներգրավված է այդ քննարկումների, այդ որոշումների մեջ։ Երբևէ Հայաստանում տենց բան ա եղել։ Դուք տենց բան եք հիշում, որ Հայաստանում քննարկվում էր հոդված առ հոդված գոնե հիմնական կետերով, նրբություն առ նրբություն քննարկվում, լուսաբանվում, մարդկանց բացատրվում, մարդկանց կարծիքը լսվում։ Տենց բան ա եղել Հայաստանում։ Իսլանդիան օրինակ ունի, երբ որ սոցիալական ցանցերով սահմանադրություն են գրել։ Ոչ թե սահմանադրագետները, այլ հենց ժողովուրդը։ Սահմանադրությունը գրել են, բայց վերջը իշխանությունները, բոլոր փուլերը օրինական անցնելուց հետո իշխանությունները արգելեցին, որ դա մտնի հանրաքվեի։ Արգելեցին, բայց ժողովուրդը ցույց տվեց, որ քաղաքացիական նախաձեռնությամբ հնարավոր է այսօրվա տեղեկատվական տեխնոլոգիաների, սոցիալական ցանցերի միջոցով հնարավոր է այդպես սահմանադրություն գրել։ Իհարկե այնտեղ որոշակի կարգ կար, հա, կարծիք հայտնելու եւ այլ եւ այլն, ոնց անեն, որ ժխորի չվերածվի, բայց մարդիկ դա արել են Իսլանդիայում մի քանի տարի առաջ։ Բայց նման բաները դուր չի գալի, ում դուր, առաջինը Եվրամիությանը դուր չի եկել։ Այնտեղ հարցեր ունեին, բանկային խնդիրներ ունեին։ Հունաստանի պետական կրոնը ոչ մեկի դուր չի գալի։ Իհարկե, Թուրքիան ունի սահմանադրության մեջ արձանագրված, որ ազգայնականությունը պետական գաղափարախոսություն է։ Թուրքիայի սահմանադրության մեջ գրած է ազգայնականությունը, նացիոնալիզմը, որ մեր մոտ տենց բան, ես ինքս նացիոնալիզմը չեմ ընդունում, եթե ասեմ իմացեք։ Բայց դա կապ չունի, ասենք, իմ ճաշակը մի բան է, ճիշտը մի բան է, ասենք, ճշտից խոսալուց ճաշակովդ չես խոսում, լոգիկայովդ ես խոսում։ Հիմա մեր մոտ տենց բա նացիոնալիզմ, բան, ինչ կեղտոտ բաներ եք, վտանգավոր բաներ եք ասում, չէ՞։ Հա, բայց Թուրքիայի սահմանադրության մեջ գրած է, այդ սահմանադրությամբ էլ թեկնածու անդամ է Եվրամիության։ Հա։ Թեկնածուի կարգավիճակ ունի, ոչ թե անդամ է, էլի։ Հա, բա այդ ո՞նց հա այդ սա, նրանց կարելի է, մեզի չի կարելի։ Հա։ Ես մի քիչ, եթե իմ համար ազգայնականությունը դա հենց պետականակայնությունն է, հենց պետականությունն է, էլի։ Պետականապաշտությունն է, ոնց ասեմ, հանրապետականապաշտությունն է։ Իմ համար դա է ազգայնականությունը։ Ահա թե ես ինչ եմ պաշտում։ Ես չեմ ուզում անպետություն ազգ լինեմ, շատ ուժեղ ազգ լինեմ, բայց անպետություն։ Ու ես գիտեմ, եթե մենք պետություն եղանք, մենք արդեն ավտոմատ ազգ ենք։ Այն ժողովուրդը, որը պետականորեն կազմակերպվել է, արդեն ազգ է։ Իսկ քանի պետականորեն չի կազմակերպվել, ինքը ժողովուրդ է։ Այս հարցերի մեջ էլ մի երկու բան ասեմ, կարող է դուրներդ գա։ Իսկ այն, որ ժողովուրդ թե ազգ ոնց է ճիշտ ասել, ժողովուրդ ջան, երկու բառով մեկնաբանեմ, հա։ Միջազգային փաստաթղթերում իրավունքի սուբյեկտ ժողովուրդն է գրած, ոչ թե ազգը։ Ինչու՞։ Որովհետև իրավունքի սուբյեկտ են նաև այն ժողովուրդները, օրինակ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, որի պետությունը ճանաչված չէր աշխարհի կողմից, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ճանաչված չէր, բայց իրավունքի սուբյեկտ է։ Այսինքն հələ պետություն չի, այսինքն դեռ ազգ չի, բայց իրավունքի սուբյեկտ է։ Հետևաբար ժողովուրդը նույն կերպ մի խոսքով մնացած պետությունների ազգերին այդ ժողովուրդ կարգավիճակի մեջ են դրել որպես համայնական, համայնքային, կոլեկտիվ, քաղաքական սուբյեկտ։ Դրա համար իրավական փաստաթղթերում ժողովուրդ է գրած։ Այդ վերաբերվում է բոլոր նրանց, ովքեր կազմակերպվել են կամ ուզում են պետականորեն կազմակերպվել, հայտ են ներկայացրել, կամ պետականորեն չէ, բայց ինչ որ իրավունքներ են ուզում ներկայացնել։ Իսկ ազգը դա արդեն կոնկրետ պետություն դարձած ժողովուրդներն են։ Միայն այն ժողովուրդներն են ազգ, ովքեր պետականորեն կազմակերպվել են։ Ու այդքան էլ կապ չունի, իրանք ինչ էթնիկությամբ են, քանի շվեյցարացին ազգ է։ Թեև Շվեյցարիայում լիքը տարբեր էթնիկություններ կա, 4 հատ է պետական լեզու կա։ Իտալերեն, գերմաներեն, ֆրանսերեն եւ ինչ որ բնիկների լեզու, տենց։ Բայց մի ազգ է։ Տենց լինում է, էլի։ Այսինքն ազգը, պետությունը ինքնինքնության նշանակում է, որ արդեն ազգ կա։ Ցանկացած պետություն այդ ազգն է ներկայացնում, այդ ազգի պետականորեն կազմակերպված լինելը։ Սա ոչ թե էթնիկության կամ կրոնական ազգային, այլ քաղաքական ազգն է, քաղաքական առումով պետական ազգն է։ Եւ հայերս, որ հայ ենք դարձել, այսպես ասած, այդ ինչով ա եղել։ Եղել է Կիլիկյան Հայաստան, որը պետականորեն կազմակերպել է ահռելի թվով մարդկանց, որպես Հայաստան։ Եղել է Բագրատունիների Հայաստան, Արշակունիների Հայաստան, Արտաշեսյանների Հայաստան, Ուրարտու է եղել։ Այս ամեն ինչը պետականորեն կազմակերպել է ահռելի զանգվածներ ժողովրդի։ Եթե այսպես մի քիչ կոպիտ խոսանք, Կասպից ծովից մինչև Միջերկրական ծով, Կովկասից մինչև իրանական բարձրավանդակ կազմակերպել են այս պետական համակարգերը։ Ես համոզված եմ, երբ որ այս պետական համակարգերը նոր-նոր էին հազարամյակներ առաջ կազմակերպում այս տարածքի վրա ցրված ժողովրդին, այստեղ 101 լեզվով էին խոսում մարդիկ, ամենատարբեր ռասաների էին պատկանում, ոչ թե էթնիկություն ունեին տարբեր ռասաների, մեկը եղել էր հիմնականում սևամորթ, մեկը եվրոպոիդ էր, մեկն էլ մոնղոլոիդ էր։ Համոզված եմ։ Ու այս ամեն ինչը հավաքել, ստեղծել են ազգ։ Այդ հին Ուրարտուն եւ Ուրարտուից առաջ եղած պետական կազմավորումները ձևավորել են հայ ազգը, այսինքն հայ ազգն էլ տենց Ադամից ու Եվայից քուր ու աղբեր իրար բեղմնավորելով չեն էլի բազմացել դառեբան, մի մեծ ազգ։ Այնուամենայնիվ եղել է ազգագոյացման գործընթաց, որը երաշխավորում է միայն պետական կազմակերպման հովանու ներքո։ Միայն պետությունը կարա ազգ ձևավորի, կերտի այդ մասշտաբների, հա, Կասպից ծովից մինչև Միջերկրական ծով։ Թե չէ նրանք իրար շատ են ճանաչում, որ իրար համարեն նույն ազգ։ Հետո մեր Մեսրոպ Մաշտոցի գրերը այս ամեն ինչին լուրջ նպաստել են, հետո մեր եկեղեցին է լուրջ նպաստել այս գործին, շատ լուրջ։ Ու ձևավորվել ու ամրապնդվել ու զարգացել է հայ ազգը։ Եվ հիմա եթե մենք պետություն չունենանք, կկորի, կգնա, սաղ կկորեն, կգնան։ Հայաստանում ով է ապրում։ Էթնիկ ասորին, էթնիկ հայը, էթնիկ Ղարաբաղ, սա կկորեն կգնան, սա։ Եթե մենք պետականորեն չկազմակերպվենք։ Հնդկաստանը մի հատ փռշտա, մի թեթև Հնդկաստանը փռշտա, մի 50 միլիոն մարդ կհայտնվի ստեղ։ Տղա եմ ասել, այդքանին տեղավորի։ Ինչով ավարտեմ։ Մի հատ լավ բան ասեմ, դուխ տամ բան։ Հակոբը Գլեջյան ասում է, շնորհակալ եմ, ես էլ ձեզնից եմ շնորհակալ, Հակոբ ջան։ Վերջում էդ ասեմ, ժողովուրդ, տարածեք սա։ Մենք հիմա պետականորեն կազմակերպվելու խնդիր ունենք, իսկ դրա ճարտարապետական նախագիծը սահմանադրությունն է, որը ոչ թե մայր օրենք է, այլ գլխավոր գերագույն իշխանություն։ Սահմանադրությունը, այն որ ասում ենք իրավունքի գերակայություն, դա երկրում լինող գերագույն իշխանությունն է։ Սա այն է, ինչ մեր սահմանադրագետները, իրավաբանները եւ շատ քաղաքական գործիչներ, նու կամ չեն ընդունում, կամ համաձայն չեն սրա հետ։ Բայց երբ որ ես ասում եմ, մեզ պետք է սահմանադրություն, ընդհանուր վերլուծություններով, քննարկումներով եւ այլ եւ այլն, ու միայն ես չեմ դա ասում, ինձանից խելոք մարդիկ են դա ասում, բայց ես որ այդ գաղափարի ջատագովն եմ, իմ պատկերացումներով նախագահական երկպալատ պարլամենտ, սուբսիդիարության սկզբունքը ընդգծված, եթե կարելի է ասենց ասել, դա այն մեծ իշխանությունն է, որ մենք պիտի մեր երկրում ստեղծենք, որպեսզի վստահենք միմյանց, որպեսզի համագործակցենք։ Այսօր մենք չունենք իրավունքի գերակայություն։ Այսօր մեր երկրում բարձրագույն իշխանությունը մի հոգի մուտիլովշիկ, շատ տաղանդավոր մուտիլովշիկ է, լրագրող մասնագիտությամբ, ամենատարբեր կեղտերի մեջ պատրաստ մաքուր դուրս գալու։ Բայց ես ուզում եմ, որ մեր երկրի ղեկավարը, գերագույն իշխանությունը լինի սահմանադրությունը, թղթի վրա գրած, պայմանավորված, ոնց որ Աստվածաշունչը գերագույն իշխանությունն է, թելադրող է, ճիշտ ու սխալի որոշող է եկեղեցիներում ամենատարբեր։ Այնպես ես ուզում եմ այդ գաղափարները, արժեքները, որ կան քաղաքական եւ պետական, ամրագրվեն սահմանադրության մեջ եւ մենք հռչակենք դա որպես գերագույն իշխանություն, որպեսզի մեր երեխեքի մեջ դպրոցից սկսենք այդ սերունդը ձևավորել, որ ցանկացած պահի, որ պետությունը ոտնձգ, պետությունը էլի տես սխալ ասաց, իշխանությունը ոտնձգություն կան իր նկատմամբ, ասի մի րոպե, քեզնից վերև ընդ մեկը կա, գործի է եկել, ով է էդի գործի եկել, սահմանադրությունը։ Եթե մի քիչ գռեհկացնենք մեր խոսակցությունը, ապա վերջին անգամ մեր սահմանադրությունը խաբարեք, երբ է գործի գնացել։ Երբ են վերջին անգամ մեր սահմանադրությանը հղում արել ու ռեալ օգուտ տվել ինչ որ մարդկանց կամ երկրին կամ վերջին անգամ երբ ա եղել։ Մենք ունենք սահմանադրություն, որը պրոստը գործի չի եթում, ինվալիդ մի տեղ ծալած դրած է։ Գործի չի եթում։ Սահմանադրական դատարան կա, բան կա, բայց սահմանադրությունը գործի չի գնում։ Սահմանադրությունը պիտի լինի իշխանական ինստիտուտ, որը գործի է գնում ամեն օր, օրը 24 ժամ, տարին տարեսցեր 2 ամիս։ Չի քնում, չի ուտում, չի սովածանում, չի ծարավում, չի կաշառվում, բարեկամներ չունի, ծանոթներ չունի։ Բոլորի համար մի ընդհանուր գաղափար է ու մի ընդհանուր կարգ է, պետական, հասարակական, իրավական։ Այս սա պիտի լինի, այս իշխանությունը պիտի ունենանք, որի ներքևում մարդիկ կիրականացնեն այդ բարձրագույն ինստիտուտը։ Եվ եթե մենք կարողանանք դա աշխատացնենք, այս մեծ քննարկումների արդյունքում մեր իրավագիտակցությունը բարձրացնելով, մենք դա կարողանանք աշխատացնենք, այ դա կբերի բարձր օգտակար գործողության գործակցի եւ մեր բոլորի տաղանդը առավելագույնս կռեալիզացվի, առավելագույնս։ Բայց առանց դրա սուտ է, չի ստացվելու, հնարավոր չի, հնարավոր չի, առանց դրա հնարավոր չի։ Ինչ ուզում եք արեք, քաղաքական ուժեր, քամակով էլ բոմբ գցեք, չեք կարա, անհնար է։ Ու այդ նոր սահմանադրությունը ոչ թե փակ կլուբներում պիտի գրվի, այլ ամբողջ ժողովրդի առաջ, մամուլում հրապարակվելով, բանավեճերով, դիսկուսիաներով, ամեն հարց առանձին դնել վերցելով։ Թերևս այսքանը, վերջին անգամ եմ խնդրում, կիսվեք այս վիդեոյով։ Էսի շատ կարևոր վիդեո է, էսի շատ կարևոր նյութ է, կարծում եմ։ Շնորհակալություն, միշտ նոր հանդիպում։